Հայկոս Սի բեմոլ մաժորին, ինքը մաժորային էր, մինոր չէր. Շատ երիտասարդներ, շատ զույգեր սիրարվել են, ընտանիքներ են կազմել, այ Հայկոյի երաժշտության շնորհիվ նաև։ Իմ վերջին հաղորդագրությունը եղավ սեպտեմբերի 19-ին, երբ որ ձայնային հաղորդագրություն թողեցի, ինքը տեսել էր, բայց երևի չկարողացավ իմ հաղորդագրությանը պատասխան տալ, արդեն երևի ֆիզիկապես մինչև հիմա պահել եմ ու պահելու եմ։ Ես նրա երկիրը շատ եմ լսել և մինչև այսօր էլ լսում եմ և նրան շատ եմ սիրում և հարգում որպես լավ երկիրը և որպես լավ մարդ և ցավում եմ, որ նա մեզ թողեց և լքեց, որ այսքան շուտ Հայաստան ներկայացնող հզոր տղա, այդպես եմ ես նրան ճանաչում։ Կրկնվող տեսակ է ինքը, թե որպես մարդ, թե որպես արվեստագետ, ինքը իր երկիպես ամենան էր։ Ու այն ինչ որ ստեղծել այն բացարձակ արժեքները, որ ստեղծել ինքը այս տարիների ընթացքում, իր կյանքում այդ բացարձակ արժեքները մեր ամբողջ կյանքում էս ուղեկից են լինելու, որտեղ Հայկոն Երևանում գույն էր, ամենասիրուն գույն էր։ Բոլորս պապանձված ենք, որ ասելու անել չկա շատ։ Մեզ ոնց է, մի մաս սիրում է, մի մաս չի սիրում է, անտարբեր է, Հայկոն են միակ մարդկանցից է, հատուկ ենտ, որ բոլորը սիրում է։ Ինչով, որտեղ տաղանդից բացինք շատ համեստ պարկեշտ բարի անձնավորությունը, շատ, այդքան գործ անել է, այդքան ֆիլմերի համար երաժշտություն գրելը, Էլիվինը Մակարյան, որ մեկ ասում, շատ գործ էր, ու համեստ մի հատ բան չէր ասի, եթե հիմա ասում էին ինտերվյուների բան ժամանակ, բան էր, ամանչում էր, շատ Երևանց էր, մենք մի պահ Ամերիկայում ապրել ենք, ինքը ավելի շուտ եկավ, ասեց գրիշ չեմ դիմանում։